Ոստիկանությանները բուն ու բաժնի ծառայողները նախկինում կատարված առանձնապես ցանր հանցագործության մասին տեղեկություններ էին ստացել։ Խոսքը 14 տարի առաջ կատարված սպանության մասին էր։ Տեղեկությունների իսկությունը պարզելու նպատակով ոստիկանության Երևան քաղաքի վարչության և Էրեբուն ու բաժնի քրեական հետախույզները ձեռնարկեցին տարաբնույթ օպերատիվ միջոցառումներ։ Մի քանի օր տևած այսպես ասած դասագրքային ճշմարտությամբ կատարված աշխատանքի արդյունքում տեղեկությունները հիմնավորվեցին։ Նաև նոր հանգամանքների հայտ եկան։ Հաստական տվյալների համաձայն 2005 թվականի սեպտեմբերին Նորարեշի 11-րդ փողոցի տներից մեկում սպանվել էր 1937 թվականին ծնված Միկին, որը ժամանակավոր բնակվում էր ազգականի տանը։ Դեպքի օրը կնոջ և 1972 թվականին ծնված ազգականի միջև վեճ էր ծագել։ Այդ ընթացքում տղամարդը խեղդելով սպանել էր ազգականուհուն։ Հանցագործությունը թաքցնելու նպատակով էլ դին նկուղում թաղել էր։ Էրեբունի և Նուբարաշեն վարչական շրջանների քնչական բաժնում քրեական գործ հարուցվեց, որի շրջանակներում ոստիկանության ու քնչական կոմիտեի ծառայողները խուզարկեցին Նորարեշի 11-րդ փողոցի այն տունը, որտեղ կատարվել էր հանցագործությունը։ Օպերատիվ տեղեկությունները հաստատվեցին, նկուղում հայտնաբերվեցին մարդու ոսկորներ ու հագուստի մնացորդներ։ Սպանվածի քույրը 2005 թվականին ոստիկանությունում հաղորդում էր տվել քրոջ անհետ կորելու վերաբերյալ, չիմանալով, որ նրան սպանել են։ Կարացունյոթամյա տղամարդը խոստովանական ցուցմունք է տվել ու ձերբակալվել, նշանակվել են փորձաքննություններ, օպերատիվ հետախուզական միջոցառումներն ու քնչական գործողությունները շարունակվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։